Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից գտիկ շոունը, այսօրվա թեման տստաղա աղջիկ մի խոսքով, գնացինք առաջ. Ու դու դեռ մտածում ես, որ կարևորը հոգևոր գեղեցկությունը? Մը լավ կլներ չէ, որ կալգոտքի ճղացն էլ մոդալներ. Ասում ա աղջիկներ կան, որ ուզում ես դեմքին նայես, ընդի պրոշները խանգարում են ախպերը. Սնգեր ընգերուհի իրար այդ սայթով խոսում են, ասնգերը ոպշում ասում է կյանք ասում է վաղեք էլ արի գնանք, ոպշում մի քիչ մանգանք, մի բաժակ կոֆե խմենք, բան մեկ էլ ես աղջիկ ասում է, սիրելիս չես պատկերացնի ինչքան եմ քեզ սիրում, քեզ համար պատրաստ եմ լողալով կտրել Ատլանտյան օվկիանոսը, պարսանալ ջոմոլուգ մայի գագաթն ու ոտքով անցնել Սահարայի անապատը, ասում է լավ վերջ, ասում է հիմա վաղը կգաս, ասում է կգամ, եթե ախպերս թողի. Երկու ընկերուհի խոսում են, ես մեկը մեկին ասում է, լսի ասում, աղջի չեմ կարող, միա տնես տղա գտնեմ, որ իմ ճաշակով լինի, նրբա ճաշակ լինի, կուլտուրական լինի, ինտելիգենտ լինի, ասում, աղջի, դու չես ուզում հասկնաս, որ այդպես տղեկը արդեն ընկեր ունեն. Սնգեր ընկերուհին ասում, ասում է, կյանքս տունը կոֆե ունես, ասում է, հա, ունեմ, խի, ասում է, իրի գունը որ գամ կտաս, ասում է, կտամ, բա կոֆեն են չէ իր հարցնում. Ընգերուհին ընգերոջը հարցնում, ասում է, կյանք, ես չաղ եմ, ասում է, չէ, դու սիրուն ես, ասում է, հա, բայց ես ասեցի չաղ, ոչ թե ասեցի գեշ. Աղջիկը տղուն հարցնում, ասում է, իսկ ավտո ունես, ասում է, հա, BMW-ա, ասում է, վախիշ լավն ես դու, ասում է, բայց մի քանի օրով եմ այդ ավտոն վերցրել, էլի պապայից, աղջիկը ասում է, հա, դե կներես, լավ, ես մոռացել եմ ընգեր ունեմ. Եկել ես տղեն ասում, հա, բայց վերցել եմ միջև, որ Bentley սարք են, սենց ասում, վայ, մոռացել եկ, կրվել եմ իր հետ. Կապ չունի, որտեղ և ինչ իրավիճակում. Ես ընկերուհին զանգում անգերոջը, ասում, կյանք չեմ կարում կամպուտրը միացնեմ, ասում է, դվերի մեծ կնոպքեն էլ սխմի, ասում, սխմել եմ. Մալենայի կալա ռազետքից է անջատած, ասմա էլ սպասի ֆանարիկը միացնեմ նայեմ, ասմա ինչ ֆանարիկ, գժվել ես, ասմա հաբատունը լուրջ չկա. Ես ընկերուհին ընկերոջը, ասմա կյանքս ես պային ինչի մասին ես մտածում, ասմա նրա մասին ինչի մասին, որ դու ես մտածում, ասմա եղ կայլանդակ. Ճամփի վրա կովը էլ է գորում, կով, կով, ֆրում, ասմա կովը դու ես, ոչ խար. Ուղեղը սրտին ասում է, եթե հանգած մի անգամ էլ սիրահարվել ես, կտամ գլուխդ կջարդեմ արա։ Միատ տղա միատ գեշ աղջկա տենում ասում է, քուրիկ ջան, այդ որտեղից ես գալի, ասում է, գերեզկության սրայից, ասում է, հա, երևի փագեր, հա։ Ասում է, եթե քեզ առաջարկեն հանդիպել սիրածդ մարդու հետ կամ մի տոննա փող, դու փողը դոլարով կվերցես, թե եվրոյով։ Հանդոտ կինը SMS ագրում ամուսնուն, ասում է, սիրելիս երբ ես գալուտում, մը ինչ-որ բան է եղել, դե նախ առաջին անանգը ստանում եմ, երկրորդ խանդում եմ, երրորդ քունը ստանում եմ, բայց չորրորդ չեմ կարողանում քնեմ, որովհետև նախ առաջին անանգը ստանում եմ, երկրորդ խանդում եմ. Ասում աղջի, ես կակտուսները խես շարե պատուհանին, որ տղամարդիկ չմտնեն լուսամուտից ներս, ասում է, չէ, դրանք շարել են, որ ներսից չկարնան փախնեն դուրս. Մի հատ կնիկ ինգ երեխու հետ ուզում է թա Ռուսաստան, ոպշում երեխեքի համար պտի պասպորտ հանի, գնում է պասպորտ սեղան, ես աշխատողը ասում է, խնդրում եմ տիկին, ասեք ձեր երեխաների հայրանունը սնցան, լսի, դու անունները ասա հերթով, ես հայրանունները կասեմ. Մի հատ մարդ ոպշում գիշերվա կեսին մի հատ գյուղի մեջ մոլորվում է, ոպշում մեկի դուռը ծեցում է, մի հատ անմարդ կնիկ ալնում էլի, ասում է, կներեք էլի, ասում է, կարամ մի գիշեր մնամ ձեր տունը, ոպշում առավոտը գնամ էլի մոլորվել եմ, ասում է, հարց չկա, բայց ես մենակ եմ ապրում, ասում է, ասում է, հա, ոչինչ, մենակ եք ապրում, ես ինձանից արխային եք ոպշում, ասում է, բայց իմ տունը մի սենյակը, ասում է, մի հատ եք առավաթա, ոչ դիվան ունեմ, ոչ բան ունեմ, բա ոնց ենք քնելու, ասում է, դե ցավը տանեմ, ասում է, մեջտեղը բարձր կշարենք, դու ես կոմը կքնես, ես այն կոմ էլի, վնաս չեմ տա ոպշում, բա,
Hello, man. Park man. At bar sir, shar man. Arank ne resiye yan na khenu mesiye yan. Park asan me ke shakku dakhta dal eskani kasma. Vay, gogar ne kan esmar kasma. Hello, spasi esay sallam asma. Asma bad vons eskani alu zabor kan desma. Bochin zabor riverov kathar ne malate na me tofkin. Ar asma eske jama cheskaro mes bar sir riverov tharnes esiyan. Ur man at zabor riverov tharnes. Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, ինչ վաղը։